Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հյուսիս-արևմուտքից ցուրտ մթնոլորտային ճակատի ներխուժման պայմանավորված ապրիլի 9-ին և 10-ին հանրապետության ողջ տարածքում սպասվում են տեղումներ։ Տեղումները Շիրակում, Լոռիում, Տավուշի նախալեռնային գոտիներում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի լեռնային շրջաններում, Գեղարքունիքում կդիտվեն ձյան տեսքով։ Նշված հատվածներում երկու օրվա ընթացքում սպասվում է ձյան շերտի ավելացում 20-ից 50 սանտիմետրով։ Հանրապետության առանձին վայրերում սպասվում է քամու ուժգնացում 24-ից 27 մետր վայրկյան արագությամբ, բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ապրիլի 8-ին մեր երկիրը կգտնվի հյուսիս-արևմուտքից մեզ մոտեցող ցիկլոնի հեռավոր ծայրամասերում, որի տեղումնաբեր ակտիվ գոտին, ինչպես նշեցի, Հայաստանում կլինի ապրիլի 9-ին և 10-ին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ առաջիկա օրվա ընթացքում հանրապետության մի շարք շրջաններում կնկատվի տեղումնաբեր անբավարարություն։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին Հայաստանի առանձին շրջաններում սպասվում են կարճատև տեղումներ, լեռնային գոտիներում թաց ձյան և ձնախառն անձրևի, նախալեռնային և հովտային գոտիներում անձրևի տեսքով, առանձին վայրերում սպասվում է ամպրոպ, քամու ուժգնացում մինչև 24 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը դեռևս էապես չի փոխվի, բայց ապրիլի 9-ին այն կնվազի մոտ 5-ից 7 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կգրանցվի 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է։ Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 2-ից 4, ցերեկը 10-ից 12, Տավուշի ցածրադիր հատվածներում գիշերը 4-ից 7, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն, նախալեռնային գոտիներում գիշերը 2-ից 7, ցերեկը 11-ից 16 աստիճան տաք է։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 4-ից 7, ցերեկը 15-ից 17, Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 15-ից 18, Արմավիրի մարզում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր կդիտվի 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 8, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաքություն, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4, ցերեկը 13-ից 16, հովտային հատվածներում գիշերը 6-ից 10, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամու ուժգնացում մինչև 12-ից 13 մետր վայրկյան արագությամբ, գիշերը մայրաքաղաքում կգրանցվի 5-ից 7, ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։